Բարերեկո, Հանրապետության նախագահի փետրվարի 12-ի եւ վարչապետի մայիսի 12-ի ելույթներից հետո Հանրապետությունում սկսվել է մի գործընթաց, որ թվում է, թե բավարար քաղաքական կամքի մեծ ցանկության եւ բարեհաջող ընթացքի պարագայում կարող է բերել մեծ փոփոխություններ։ Շեշտադրումները շատ պարզ են ու հստակ՝ պայքար կոռուպցիայի դեմ, պայքար մենաշնորհների դեմ, կոմպակտ պետական կառավարման համակարգ, պետական միջոցների խնայողություն։ Այսօր արդեն հայտարարեց, որ կրճատվելու են ծառայողական մեքենաները, մեքենաների թիվը առաջին փուլում կրճատվելու է 797-ով։ Ծառայողական մեքենաներ, սա բավական հետաքրքիր թեմա է, հատկապես այս օրերին, այս նախաձեռնությունից հետո, եւ պարզվում է, որ այս թեման գտնվել է նաեւ ինֆորմացիայի ազատության կենտրոնի ուշադրության կենտրոնում։ Սա երկրի հարցի ծրագիրն է, ես այսօր զրուցելու եմ ինֆորմացիայի ազատության կենտրոնի նախագահ Լիանա Դոյդոյանի հետ, բարերեկո։ Թեման արդիական էր եւ երբ ծանոթանում էի, տեսա, որ ձեր կենտրոնը ուշադրության կենտրոնում է պահում որոշակի հարցումներ, ուսումնասիրություններ եւ այլն։ Երբ եք սկսել այս առիթով էր ձեր հետաքրքրությունը, թե ավելի վաղ։ Ոչ, կենտրոնը այս թեման եւ ոչ միայն ծառայողական մեքենաների խնդիրը, այլ նաեւ պետական միջոցների ծախսերը բենզինի մասով, նաեւ հեռախոսազանգերի մասով պարբերաբար հարցումներ ուղարկել է բոլոր պետական գերատեսչություններին, ոչ միայն նախարարություններին, այլ նաեւ ՊՕԱԿ-ներին, նախագահի աշխատակազմից սկսած, մինչև քաղաքապետարան, մասպետարաններ եւ թիմ այլ քաղաքներ։ Եվ 2013-ից սկսած նման հարցումներ ուղարկվել են եւ ամենամյա են դարձել դրանք։ Կոնկրետ ծառայողական մեքենաների վերաբերյալ մենք 2014-ի վերջին եւ 2015-ի սկզբին նման հարցումներ ուղարկել ենք եւ ստացել պատասխաններ։ Ո՞մեիք ուղարկում։ Նախարարություններին ենք ուղարկել, ՊՕԱԿ-ներ, ոչ բոլորը, բայց ցանկը կար, մոտ 30 ՊՕԱԿ ուղարկել ենք, նախագահի աշխատակազմ, կառավարության աշխատակազմ, սահմանադրական դատարան, մարդու իրավունքների պաշտպան, ազգային ժողով եւ ծառայական մեքենաների թե բենզինի մասով էր հարց։ Բենզինի մասով ավելի շուտ 2014-ի օգոստոսին ենք ուղարկել եւ նաեւ 2014-ի գարնանն ենք ուղարկել, որպեսզի համեմատություն անենք։ Եվ ինչ բան։ Դա շատ հետաքրքիր խնդիր է, որից եւ ծագեց նաեւ ծառայողականը մեքենաների մասին հարցում գրելու միտքը։ Հետաքրքիր արդյունքներ ունեցանք, երբ գարնան ամիսներին հստակ որոշակի ծախսեր եւ պիտի համեմատենք բնականաբար։ Ամռան վերջին, երբ որ հարցումների պատասխաններ եկան, պարզվեց, որ գարնան համեմատ ծախսը երրակի քառակի անգամ շատացել էր։ Ամռան ավելի շատ են աշխատել, մարդիկ։ Այստեղ լրիվ այլ բացատրություններ կան։ Եվ խնդիրը այստեղ այն էր, որ ծառայողական մեքենաները հիմնականում չեն ծառայում զուտ պաշտոնյաներին, այլ իրենց ընտանիքի անդամներին, անձնական այլ հարցերով են օգտագործվում, հա՞։ Պարզ է, որ ամռանը գնում են հանգստանալու, ընտանիքի անդամներին են տանում քաղաքից դուրս։ Սա իհարկե ենթադրություն է, բայց սրանք լուրջ հիմնավորումներ են, որոնք կարելի է հետաքննել եւ ծառայողական քննություն անցկացնել եւ պարզել։ Եվ այսօր, երբ որ խոսվում է միայն ծառայողական մեքենաների մասին, դրա հետևում իհարկե այս խնդիրներն էլ կան, եւ բենզինը, եւ այն աշխատավարձերը, որ դուրս են գրվում, եւ մեքենայի պահելու ծախսերը, այդ բոլորը գումարներ են, որ միայն մեքենայով ծախսը վերանորոգումը, որքան գումար է հատկացվում այդ բոլորին, եւ այդ բոլորը մեր գումարներից են։ Բոլորը պատշաճ պատասխաններ տվեցին եւ դուք ամբողջական պատկեր ունեցաք։ Ամբողջական պատկեր որոշ նախարարությունների դեպքում չկարողացանք ստանալ, որովհետև պաշտպանության նախարարությունը, հա, ֆինանսների նախարարությունը, որքան էլ զարմանալի էր, այս տարի նաև քնչական ծառայությունը մերժեց, հիմնավորելով, որ այդ տեղեկությունները համարվում են գաղտնիք։ Զարմանալի էր, որ անցյալ տարվա հարցմանը պաշտպանության նախարարությունը ասել էր, որ այդ տեղեկությունը պետական գաղտնիք է, բայց այս տարի տրամադրել են տվյալները։ Ճիշտ է, ասում ասեն պետական տրամադրեն, հետո ասեն պետական գաղտնիք։ Նույնը քնչական ծառայությունը, այ հակառակ, անցյալ տարի տրամադրել էր ամբողջական տվյալները եւ մագնիշը եւ համարանիշը եւ մեքենաները, այս տարի ասացին, որ նոր հրամանով այդ տեղեկությունը համարվել է գաղտնի։ Այո, բավականին երկար զրուցեցինք, այնտեղ վիճելի էր, այդ ինչպես հանկարծ դարձավ, պարզվեց այս տարի էր այդ որոշումը կայացել։
Ֆինանսների նախարարությունը, որտեղ նշեցին, որ ինչ-որ ստորաբաժանումներ նորից անցյալ տարի մերժել էին որպես գաղտնիք, այս տարի տրամադրել են, այսքանը կարծես, թե մնացածը պատասխանել են, իհարկե կային թերի պատասխաններ, որտեղ մեր հարցման մեջ մեր նպատակը ոչ միայն քանակն էր, պարզելը, այլ նաև մակնիշը մեքենաների, այդտեղից բավականին շատ բան է պարզինում, և համարանիշները, և նաև հիմնականորենակ նախագահի աշխատակազմը ամբողջական տվել էր մագնիշներով, համարանիշները չէր տրամադրել, ազգային ժողովը զարմանալին և նաև բավականին զավեշտալի պատասխաններ տվել, ասելով, որ իրենք այդ տեղեկատվության տնօրինողը չէին, բավականին երկար վիճարկեցինք, հղում էին արել, որ ոստիկանությունից կարող ենք ստանալ այդ տեղեկությունները, կառավարության աշխատակազմը ամբողջական տեղեկատվությունը տվել էր։ Նա թող որ ոչ ամբողջական, քանի որ պատասխաններ են եղել, որ թերի են եղել կամ չեն պատասխանել, ի՞նչ պատկեր ունենք, ասենք տարիների համեմատություն արել եք, անցած տարի, այս տարի մեր երկրում ծառայողական մեքենաների թիվը ավելացել է, պակասել է։ Այո, նշեմ, որ իմ նշած թվերը, հա, մարտ ամսի դրությամբ են այս տարվա 2016-ին, որտեղ հարցումներ ուղարկեցինք, մարտին ամփոփվեց և ուղղակի վերլուծությունը արվեց, հրապարակվեց այս օրերին, և 2015-ին, հա, 15-16 այդ համեմատությունն է արվել մինչև մարտ ամիսը, հիմնականում աճել է, այսինքն 4 նախարարություններն եմ միայն նշում, որտեղ մյուսները կամ անցյալ տարի չեն պատասխանել, հնարավոր չի եղել համեմատություն անել, կամ ինչ-որ թվեր պակասել։ Նախարարությունների դեպքում ունենք 19 նախարարություններից 7 նախարարությունների դեպքում նույն թիվն է մնացել, 15-ի համեմատ, 4-ի դեպքում ավելացել են և 1-ի դեպքում է միայն կրճատվել։ Ընդհանուր առմամբ ավելացել է, բայց եթե վերցնենք, այո, կարծում եմ սա ավելացում է։ Այս տեղեկությունը ինչքանով է ճշգրիտ իրականության համապատասխանող, ես չեմ ասում սխալ պատասխան են տվել կամ սուտ, բայց նաև հնարավոր է, հա, չէ, նաև այսպիսի իրավիճակ կարող է լինել, որ որևէ նախարարության կառուցվածքում կամ պոակներ եւ նման այլ կառույցներ, ասենք պոակը ձեռք է բերում որևէ մեքենա եւ այդ մեքենան շահագործում է վերատաս գերատեսչությունը, պատասխանի մեջ բնականաբար չեն ասում, չէ՞, որ սա մեր մեքենան չէ, բայց մենք շահագործում ենք։ Հենց դրա համար, երբ որ հարցումները մենք ուղարկեցինք, նույնիսկ պատասխանատուները, տեղեկություն տրամադրողները, զանգում ասում են, այ հիմա բանվենք ոնց անենք, այս ամբողջական տեղեկատվություն, որ տալու լինենք, բայց պոակներինը մեր հաշվե կշռում չեն, բայց այսպես է, խնդիրը դրա համար, որպեսզի այդ հանգույցը չստեղծվի, հիմնականը մենք պահանջեցինք նախարարության հաշվե կշռի տակ գտնվող մեքենաների թիվը, որը իհարկե այս վերլուծությամբ չի կարող ամբողջական լինել, նաև ձեր ասած պատճառներով, այլ պատճառներ էլ կարող են լինել, որ չշահագործված մեքենաները, որոշները դուրս են եկել, որոշները նույնիսկ հաշվի կշռում չկան կամ ինչ-որ միտեղ կան, բայց գրանցված չեն, դուրս են գրվել, բայց նման դեպքեր շատ, այ դրա համար է, որ այն հաշվետվողականությունը, որ այսօր կարծես թե հայտարարվեց, որ պատրաստակամ արդեն կառավարությունը, հենց ի սկզբանե պիտի արվեր։ Բայց այդ հաշվետվողականությունը նկատի ունեք այն, որ այսօր հայտարարվեց, որ պիտի կայքերում պաշտոնապես տեղադրվի, հա, այդ ամբողջ տեղեկությունը, մեքենաների, նրանց մագնիշների, չգիտեմ, ամեն ինչը, հա, համարանիշեր եւ այլն եւ այլն, սա նկատի ունեք։ Եթե առավել հեռվից գանք, ընդհանրապես պետական բյուջեի ցանկացած դրամ ծախսելու դեպքում կառավարությունը պիտի հաշվետու լինի, հա, հաշվետու միջոցներից մեկը պարբերաբար ներկայացնել մարդկանց հասան լի ձևով, ոչ թե ուղակի բյուջեի կատարողական, եթե դուք էլ բացեք, կարծում եմ մասնագետները, նույնիսկ լուրջ մասնագետներ են զբաղվում դրանը, որպեսզի հասկանան, որ մնաց թե մարդիկ, հաց զուտ հաշվետվություն ներկայացվի, թե դրանց վերաբերար ինչպես են գումար, դրանց վրա ինչպես են այդ գումարները ծախսվել, այո, պիտի ի սկզբանե նախապես և ոչ միայն ծառայողական գույքի, վերանորոգումների, բոլոր ծախսերի վերաբերյալ պարբերաբար լինեն հաշվետու տեղեկատվություն կայքերով կլինի, հրապարակումներով կլինի, այո, դա նկատի ունեմ։ Հաշվետվողականությունը հասկանում եմ, բայց ենթադրենք հիմա էլ, եթե այս գործընթացը չկար, իրենք հաշվետու էին և տեղադրում էին, կա իրավական հիմք կամ մենք որտեղից պիտի իմանանք, թե
ինչպես է որոշվում, ինչ չափորոշիչներով, այսինքն այս նախարարությանը, այս քերատեսչությանը հասանելի է այսքան ծառայողական մեքենա, այս կատեգորիաների պաշտոնյաներին եւ սրանց ոչ եւ ինչու մեկին թանկարժեք մեքենաներ, մեկին թանկարժեք մյուսին ոչ, ինչու այս քերատեսչությանը այսքան, այն քերատեսչությանը այնքան, կամ ինչպես է որոշվում, թե սահմանաչափը որն է, այդ սահմանաչափը գերազանցվում է թե ոչ, եթե գերազանցվում է սահմանաչափի չկերազանցելու մեխանիզմներ ներդրված են կամ գործում են թե ոչ։ Դա չէ, հաշվի տվողականությունը այս պարագայում, եթե նման անորոշ վիճակ է, ինչ պիտի տա։ Հիմա ասեմ, ծառայողական մեքենաների հետ կապված կառավարությունը միայն 2005 թվականի որոշում ուներ, որտեղ հստակ սահմանված էին, հա, սահմանականակները, յուրաքանչյուր նախարարության, կառավարության առընթեր այլ մարմինների։ Ես հիշում եմ, սահմանականակները կային, բայց հիմնավորումներ կային։ Այդ հիմնավորումները արդեն գալիս են մեր կառավարման համակարգի մեկ այլ հիմնական սկզբունքը, որը պիտի պահպանվի, հա, հանրային մասնակցությունը եւ որոշումների կայացմանը հանրության մասնակցության ապահովումը։ Եվ այստեղ, երբ որ այլ խնդիրներով, բազմաթիվ այլ հարթակներում, հա, բարձրաձայնվում է, որ յուրաքանչյուր որոշումը պիտի դրվի հանրային քննարկման, պիտի հասկացվի կողմերի հիմնավորումները տրվեն, շատ որոշումներ նմանատիպ կան, որոնք ընդունվել են եւ դրանց մասին չգիտենք էլ, եւ հանկարծ, երբ որ մի բողոքի ակցիա է գա կամ մի այսպիսի մի թեմա է բացվում, որոշումը գալիս է, այդ ինչպես են հանկարծ որոշել, որ մի նախարարության 160 մեքենան սահմանականակն է։ Այդ հիմնավորումները 2005 թվականին գոնե ես տեղյակ չեմ եղել, որ տրվել են։ Եվ այսօր էլ ցավոք սրտի ունենք շատ որոշումներ, որոնք դրա համար եմ ասում, երբ որ այսօր կառավարության աշխատակազմի ղեկավարը հայտարարում է, որ պատրաստում ենք որոշում կրճատման վերաբերյալ եւ պիտի հրապարակենք մանրամասն, որտեղ նշված լինեն, այստեղ շատ կարեւոր է, որպեսզի հստակ նշվեն այդ հիմնավորումները, ինչպես են կրճատվելու։ Կրճատվեց, լավ, ենթադրենք, որ մեքենան հնարավոր է, չէ՞։ Նախ ասենք, մեր նման փոքր երկրի համար ընդհանրապես ծառայողական մեքենաները ինչքանն է օպտիմալ, ինչքանն է ճիշտ որոշում։ Ես այսօր մամուլի հանդիպեցի, արդեն համեմատություններ կան տարբեր երկրների, եթե թվում Մեծ Բրիտանիա, Դանիա եւ հազարավոր անգամներ մեր մոտ ավելի մեծ են ծախսերը ծառայողական մեքենաների մասով, մեքենաներ, վառելանիտ եւ այլն, եւ այլն դրանց գումարային, քան թե Մեծ Բրիտանիայում կամ Դանիայում։ Չգիտեմ ինչքանով են ճշգրիտ թվերը, բայց երբ որ մենք սկսեցինք առավել ակտիվ զբաղվել այս խնդրով եւ նաեւ հարթակ ստեղծեցինք զուտ հանրության համար ծառայողական մեքենաներ, մենք հարցումներ անցկացրինք մարդկանց շրջանում, ընդհանրապես ծառայողական մեքենաների վերաբերյալ մի քանի հարցեր, արդյոք դա խնդիր է թե ոչ, արդյոք դուք անհանգստացած եք, որ ձեր գումարները պետական բյուջեից, հա, դրա վրա են ծախսվում, եւ նա նորմալ է, որ սպասարկեն դրանք նաեւ պաշտոնյաների ընտանիքներին եւ այլն։ Հիմնականում պատկերացրեք, եկեք համաձայնենք, որ մեր մենտալիտետում մտածա պատավատ երևույթը, հա, եթե պաշտոնյա դարձա, առաջին հերթին պիտի ունենա պատավատ, այդ պատավատը պիտի զոքանջին, կնոջը տանի Վարշավայանը, զոքանջին շուկա, երեխաներին դպրոց եւ այլ վայրեր, ել չեմ ասում աշխատանքից դուրս պաշտոնյային կծառայի շատ այլ տեղեր գնալու, եւ ահա հարցումների մոտ 70%-ը դա նորմալ էր համարում։ Բա ոնց պաշտոնյային ու պիտի ունենա, հա, ինքը։ Եվ շատ քիչ մասն էր կարծում, որ դա իր գումարների ծախս է, հա, անիմաստ ծախս է նաև։ Առաջին հերթին այդտեղ ինչ որ աշխատանք կա անելու։ Երկրորդը, լավ, այսօր մեր կառավարման համակարգում պարզեցին, որ մեզ համար շատ են, մինչև հիմա չգիտենք այդ մասին, հա, եւ համեմատում ենք իսկապես։ Երբ նայում ես, զարմանալիորեն շքեղ մեքենաներ կան, որ եւ այդ մասին բավականին շատ է բարձրաձայնվել, ինչու համար այդպիսի մեքենաներ եւ անիմաստ ծախսեր, եւ այստեղ պիտի գնա այդ բոլոր հիմնավորումները։ Ցանկացած մեքենա գնելու դեպքում պիտի հաշվետու լինի նույն կայքերով, չգիտեմ որտեղով, նախարարությունը, կառավարությունը ասի այս սրա համար, որովհետև ներկայացուցչական, չգիտեմ ոնց, եւ հանրությունը նաեւ գուցե արձագանքներ տա դրան, լուրջ ՀԿ-ներ, մարդիկ լինեն, այդ բոլորը հրապարակվին, նոր այդ որոշումները կայացվեն։
Չափորոշիչները պիտի սահմանվեն, Այո, չափորոշիչները սահմանվեն, ինչով են որոշում այսօրվա թիվը կրճատման, հա, ես չեմ հասկանում, ինչի հանկարծ որոշվեց, որ նախարարությունից 107-ը պիտի կրճատվեն, ընդհանուր պոակներից 600 կան, այդ թիվը որտեղից եկավ, ոնց պարզեցին, ոնց հասցրեցին, ինչու էր հասել այս թիվին, ինչու էր հասել, արդյոք այդ թիվը այստեղ պիտի նաև ուսումնասիրությունը գա, այն մեքենաները չեն, որոնք չեն շահագործում պարզապես հաշվեկշռի վրա նստած են։ Դա քիչ բան է, նույնիսկ ասենք առաջնահերթից կառավարությունը շատ լավ բան է անում, ոգևորում, բայց անպայման սկսում ենք կասկածել, որովհետև այս ընթացքում ենք անել անարդարություններ եղել, հիմա մտածում ենք, իսկ մի գուցե չշահագործվող մեքենաներն են, որ դուրս են բերում և գովազդի համար այսպիսի մեծ թիվ է հրապարակում։ Միակ լուծումը այստեղ ես միշտ ասել եմ, իսկապես պիտի լինի հրապարական և թափանցիկ աշխատավոճը։ Հիմա դա էլ մոնիտորինգի թեմա է ձեզ համար։ Պարտադիր, որտեղ երբ որ մենք այսօր հրապարակում ենք այս համեմատությունը մինչև 16 թվում, թե ինչ վիճակում էր, հիմա այսօր հայտարարվեց 3 շաբաթ անց նոր հարցումներով նորից նախարարությունները եւ այն գերատեսչություններին, որոնց ուղարկվել էր հարցումները, նույնաբովանդակ հարցումներ կգնան եւ կպարզենք, որքանով է կրճատվել, որքանով է իրականացվել այսօրվա կառավարության հանձնարարականը, կոնկրետ որ մարդնիշները եւ որ համարանիշները, այո, ամբողջական աղյուսակն են տրամադրում հիմնականում։ Եվ այդտեղ շատ հետաքրքիր կլինի պարզել, թե որ մեքենաներն են պահել, որոնք ոչ, եւ նաեւ այստեղ իսկապես բենզինի ծախսի խնդիրներ կա եւ մեքենաների վերանորոգման վրա դուրս գրված գումարների չափերը։ Մամուլում ասեմ, արդեն հաշվարկներ էին արել մոտավորապես, չգիտեմ ինչքանով իրականությանը մոտ կամ ոչ, ամեն դեպքում այսպեսի հաշվարկներ կար, որ նվազագույն 80-100 հազար դրամով աշխատավարձով, դա ենթադրում է ամսական մոտ 79 միլիոն դրամի ծախսերի կրճատում միայն աշխատավարձերի ֆոնդից, եւ տարվա կտրվածքով այդ գումարը կազմում է 956 միլիոն դրամ, եթե սրան ավելացվում է նաեւ պետական մեքենաների վառելիքի ամորտիզացիայի ծախսը, այդ թիվը մոտավորապես 50%-ով ավելանում է, այսինքն կրկնապատկվում է գրեթե, ու կառավարությունը հավանաբար արդեն այսքան խնայողություն առած կլինի։ Եվս մեկ թեմա, ասենք ձեր հարցումների համար, այդ խնայողությունները ուր պիտի գնան, պատրաստվում եք այդպեսի։ Նախ պիտի հարցումները գնան բենզինի ծախսը եռամսյակներով, հա, արդեն նախապատրաստված կա կենտրոնում հարցումները, առաջի 2016 առաջի եռամսյակ, երկրորդ եռամսյակ ավարտին, երբ որ հասնում, արդեն երկրորդ եռամսյակ եւ երրորդ եռամսյակ բենզինի ծախսերը որքան են եղել, դա հասկանալու համար աշխատավարձերը զուտ վարորդներին տրվող եւ վերանորոգման կամ այլ ծախսերի մեքենայի տեխնիկական, հա, ծախսերը, հարցումները դրանք են առաջնահերթ գնալու, այո, եւ ամենակարևորը, եւ կարծում եմ կառավարությունը ինքը պիտի հաշվետու լինի եւ այդ գումարները նշի, որքան է խնայվել եւ ուրեն ուղղվել այդ գումարները, այդ խնայողությունները ինչի համար են։ Ինձ համար այսօր դեռևս անհասկանալի է այդ չափը որոշված առաջին փուլի, այո, 797, որից 107-ը նախարարություններինն է, 107-ը, հա, մյուսը պոակներինը, ուղիղ բյուջեից է, և մյուսը պոակներինը, հա, դեռևս անհասկանալի է, ոնց որոշվեց, դրա մասին գուցե նշվեր, հա, ինչ ուսումնասիրությունների արդյունքում, մի գուցե նախապես պարզել են, թե ասենք, համակարգում ինչքան մեքենակա պոակներում ունի, կարող ենք ասել, այո, եւ այն համեմատությունը, որ խնայողություններ տեղ ունենք խնայողությունների, եւ սա արդեն կարող ենք օրինակ, ես լսեցի նաեւ, որ Արտեմ Ասատրյանը կարծեմ արդեն թիվը նշված էր, որ 40-ով կարող է նախարարությունը կրճատել, եւ դա չի խանգարի բնականոն մեքենաները 40-ով, հա, այո, բնականոն աշխատանքի նախարարության ու ամբողջ համակարգի գուցե սոցիալական ապահովության ծառայությունների եւ այլն։ Եվ այստեղ ինչպես որոշվեց դրանով, որքան արդյուն, որքանով կկորի նախարարությունների արդյունավետությունը, կկորի թե ոչ, հա, ընդհանրենք մի պաշտոնյա զրկվի իր ծառայողական մեքենայից, հարցրել ենք արդյոք պաշտոնյաներին, թե ոչ։ Չէ, խնդիրներ են, որ իսկապես կա, իսկապես մյուս կողմից եթե նայենք, գուցե շատ չեն։ Եկեք այդ կողմն նայենք, եթե ասում եք լավ բան է արվել, ինչպես որոշվեց դա, ամենակարևորը դա է, երբ որ ասում եք, տեսեք կառավարությունը լավ բան է անում, նորից կասկածամիտ են, երբ որ հստակ փաստեր են լինում, հստակ կոնկրետ փաստաթղթեր,
հիմնավորումներ, այո, բացատրություններ։ Բացատրություններ այսօր մի քիչ բառային ձևով չեն ընկալվում, որովհետև բազմիցս եւ կոռուպցիայի դեմ, եւ պետական միջոցների անիմաստ խոսվել անընդհատ։ Կոնկրետ թղթեր, փաստաթղթեր, բյուջեի էսի ինչ գումարներից այսքանը հատկացվել է սրա, այսքանը խնայվել է եւ գնացել է, ուղղվել է այս նպատակին եւ այլն եւ այլ։ Գուցե ես սխալվեմ, որ կառավարությունը հակադարձի, որ մենք բարբերաբար հաշվետվություններ ենք ներկայացնում։ Ես դրան էլ պատասխան ունեմ։ Պիտի բարբերաբար արվի, պիտի մարդկանց հասանելի ձևով արվի։ Լրատվամիջոցներով առավել ընկալելի, մարդկանց ընկալելի ձևով վստահությունը, բացի դրանից նաև հասարակությունը ձեր ասած պիտի պահանջատեր լինի։ Նաև նշեցիք, չէ՞, ձեր հարցումների ժամանակ մարդկանց 70%-ը գտնում են, որ լավ, ճիշտ է, մարդը պաշտոնյայի պիտի պատավատ ունենա, այդ պատավատները իր կնոջը պիտի տանի Վարշավիրանոց։ Եթե մենք այդպես ենք մտածում, ուրեմն կառավարությունը կարող է այդպես շարժվել։ Միայն կառավարությունից պահանջելով չի, մենք մեզ էլ պիտի, այո, նաև ինչու ոչ, 797 գործազուրկ վարորդ այսօր կարող է դուրս գալ ցույցի։ Ես դրա մասին խոսելու եմ, դրա մասին խոսելու ենք, արդյունքի հետևանքների մասին նաև խոսելու եմ։ Ցույցի եւ բողոքի եւ բարձրի, որ հետ չէ դրական բան չի արել։ Լավ, դուք սկզբում հարցումներ ստեղ հարցումներով սկսեցիք, բայց հետո ես գիտեմ, որ հանրային մոնիթորինգի հարթակ եք ստեղծել եւ նույնիսկ բան կայք, հա, padavat.am։ Այո, այո։ Ինչ է սա ընդհանրում, ինչ է նշանակում, ինչ նպատակ ունի։ Քննարկումների ժամանակ տարբեր, հա, անհանգստությունը, որ padavatները խանգարում են հիմնականում դպրոցներին ներվերաբերում, ակտիվ անձանցով, երբ որ քննարկում ենք, դպրոցների մոտ կուտակումները, այդ խցանումները դպրոց ժամերին, դասաժամերի, եւ հիմնականում նկատվում էր այդ պատավատների սխալ, այո, կանգնած եւ առատությունը, եւ այդտեղից առաջացավ միտքը, որ ստեղծել մի հարթակ, որտեղ անձիք են լցնում բովանդակությունը ամբողջությամբ, մարդկանց crowdsourcing-ը, հա, կոչվում, որտեղ անձիկ են մասնակիցները եւ գլխավոր գործող անձիկ, եւ հնարավորություն է, եւ այստեղ նաեւ նպատակը սա է, ցանկացած ոչ ճիշտ վայրում իրենց կարծիքով, երբ որ տեսնում են ծառայողական մեքենա, նկարում են եւ ուղարկում են համակարգ կամ տեղադրում են անմիջապես, իհարկե ադմինիստրատորը որոշտկումներից հետո էր հաստատում, բայց հիմնականում սա է, որ Երևան քաղաքի համար առայժմ է, որպեսզի այդ պատկերը ունենանք տարբեր տեղերում խախտումներ։ Ինչքան ժամանակ է դա գործում էր։ 1 տարի մոտ գործում է։ Ցավոք սրտի, ես ձեզ ասեմ, չնայած բավականին երկար սոցիալական ցանցերում PR-ը եղավ, այսպես ասած, ակտիվ չեն քաղաքացիները, որտեվ տարբեր հանդիպումներ ունեցել ենք եւ նախագծի մասին բավականին լայն այդ PR-ը եղավ, գուցե նաև խնդիրը էլի քիչ է տեղեկացվածության, նաև սա էլ առիթ է, որ իմանան, հա։ Նպատակը դա էր։ Հիմնականում, քանի որ հանրային ծառայության մասին օրենքում է, որ նշված է, որ հանրային ծառայողը միայն ծառայողական նպատակներով պետք է օգտագործի իրեն հատկացված մեքենան, եւագույքը եւ այլն, հա, այդ օրենքի կետն է, հենց կայքում էլ վերևում նշված է այդ օրենքի դրույթը, եւ դրան հետեւում է։ Այնտեղ լիքա, եւ նաեւ մենք այդտեղ բազա ստեղծեցինք, շտեմարանը մեծ, այն հարցումներից արդյունքները տեղադրեցին, գերատեսչությունը, նրա նրա ենթակայության տակ գտնվող մեքենայի մագնիշը, համարանիշը, որտեղ մարդիկ նաև ստուգեն, ենթադրելով, որ պետական համարանիշ է, որ գերատեսչությանն է, կարծես տեղեկատվական բազա է։ Հիմա շարունակվում է, այսինքն հիմա մարդիկ կարող են համակարգը տեսնել, տեսնել պետական ծառայողական մեքենան, չգիտեմ, ոչ ծառայողական վայրում, այո, որևէ տեղ դպրոցի մոտ կլինի, ինչ որ Վարշավիրանոցի շուկայում, կազինոներում կարող են նկարահանել եւ տեղադրել ձեր կայքում։ Այո, այո։ Այնտեղ շատ պարզ տեղադրման համակարգ է գործում։ Մարդիկ նկարեցին, զետեղեցին ձեր կայքում, ունեցաք պատկերը, հետո ինչ եք անելու այդ տեղեկության հետ։ Նախապես, քանի որ հանրային ծառայողի էթիկայի վարքագծով եւ այլնով, հա, զբաղվում է Բարձրաստիճան պաշտոնյաների էթիկայի հանձնաժողովը, նախապես քննարկումներ եղել են նաեւ հանձնաժողովի հետ, եւ իհարկե ոչ ամբողջական, բայց եթե կրկնվող դեպքեր են լինում, հիմնականում փոխանցվում են դրանք եւ այն գերատեսչություններին, ում պատկանում են այդ մեքենաները ղեկավարին ծառայողական քննություն անցկացնելու համար եւ էթիկայի հանձնաժողովին։ Ուրսի
առավել խոր ուսումնասիրություններ իրենց մոտ եղած, այնտեղ կարծեմ ունեն տաբել կոչեցյալները, հա, ստորագրվում են, թե ուր գնաց, որ ժամին որտեղ եղավ մեքենան, այդ ծառայողական քննություններն իրականացվեն։ Շատ լավ։ Արդյոք ձեր հետաքրքրությունների կամ ձեր ծրագրի շրջանակներում է այս կրճատված մեքենաների եւ այդ մեքենաների վարորդների ճակատագիրը։ Իվերջո, ճիշտ է, ասում ենք խնայողություն, բայց այս իրավիճակում այսքան մարդ վարորդներին նկատի ունեմ, հա, 797 վարորդ պիտի զրկվի աշխատանքից։ Վարորդների հարցով եւ աշխատատեղերի հարցով կարծում եմ կառավարությունը պիտի պատասխանատու լինի եւ ինքը լուծումները առաջարկի։ Հա, որտեւ այստեղ հասարակական կազմակերպությունները զուտ կարող են հարցերը բարձրացնել կամ առաջարկել, բայց այստեղ ես լուծումը այդքան չեմ տեսնում, որքան կառավարության պատասխանատվության հարցը, ինքը լինի պատասխանատվություն ստանձնողը։ Իսկ մեքենաների հարցով, այո, շատ հետաքրքիր է, որ կրճատվելու են այդ մեքենաները։ Ընդհանրենք դուրս եկավ նախարարության, դուրս եկավ, ուր է տարվելու, ում են նվիրելու, ուր է գնալու այդ մեքենան։ Հարցումը, երբ որ ուղարկվելու է, քանի մեքենա է ուղարկվել, որ մեքենան է ուղարկվել, խնդրում եմ նաև պատասխանեք, թե ինչ է, ուր է գնացել այդ մեքենան, ուր է հայտնվել այդ մեքենան, հա։ Հստակ եւ կոնկրետ, որ պիտի պատասխանները տրվեն։ Հուսամ կառավարությունը օր առաջ մեր հարցումների զուգահեռ, երբ որ թիվ հրապարակվի, երբ որ հիմնավորումներ հրապարակվեն, խնայողություններ հրապարակվեն, նաև դրա պատասխանը կտրվի։ Դե այդ մեքենաները ի վերջո լուրջ գույք է եւ նաև արժեք են ներկայացնում։ Ինչ է լինելու դրանց ճակատագիրը, բայց մենք ինքներս նաև հետևողական կլինենք, կարծում եմ լրագրողները իրենք են։ Եվ բարբերաբար հրապարակումներով այս հարցը պետք է լուծվի։ Իսկ ես ասում եմ, որ եթե դուք մի գործ սկսել էիք, այս գործընթացը կարծես ավելի լայն դաշտ բացեցած էր այս մասով աշխատանքի։ Այսօրվա որոշումը, այո, բավականին զարգացումներ տվեց, որովհետև եթե մենք շարունակելու էինք մարտից հետո, մեկ էլ սեպտեմբերին նոր հարցում ուղարկել հասկանալու համար, որքան է աճել թիվը, որտեվ կառավարությունը անընդհատ խոսում են, որ անիմաստ է այսքան, անիմաստ է այսքան թանկարժեք, զուտ ուսումնասիրությունն ենք անելու, այսօր արդեն գնալու են կառավարության պատրաստակամության, կառավարության խոսքի հիմնավորումը գտնելու, եթե ճանապարով արդեն այսօր ուզելու են փաստերը, հավատում ենք շատ լավ է, այդ կամքը կա, քաղաքական կամքը հայտնվեց, օպտիմալացումը հասկացվեց, որ ի վերջո մսխվում են գումարները, բայց եկեք խոսենք առավել հիմնավորումներով, առավել լուրջ փաստերով։ Եվ համարենք նաև, որ սա առաջին քայլերն են, չգիտեմ ինչքան կլինի խնայողությունը, էլի լավ է, որ խնայողություն լինում է, բայց խնայողություններ կան եւ կոռուպցիոն, այդ հակակոռուպցիոն պայքարի տակ, հա, մենաշնորհների եւ այլ ատկատների հազար ու մի տեղեր։ Շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար։ Շնորհակալություն։ Այսքանը սա երկրի հարցի ծրագիրն էր, ես այսօր զրուցում էի ինֆորմացիայի ազատության կենտրոնի նախագահ Լիանա Դոյդոյանի հետ։ Լավ մնացեք։